Արցախյան վերջին պատերազմում Մինուճար որդուն 24-ամյա Տիգրանին կորցնելուց հետո 47-ամյա Լիան Նավետիսյանն ասում է, փորձում է իրեն ձիգ պահել և ուժեղ, որովհետև որդին իրեն միշտ այդպես է տեսել։ Հիմա էլ պիտի շարունակի նույն կերպ տեսնել, այլ տարբերակ չկա։ Միայն հավատն է Աստծո հանդեպ կորցրել։ Ես միշտ վախով եմ ապրել Տիգրանիս կյանքի համար։ Աստուն աղոթում էի, որ Տիգրանիս համար լավ լիներ, բայց երեխուս զոհվելու օրվանից Աստված իմ համար այլևս գոյություն չունի։ Երես եմ թեքել Աստծուց, որովհետև Աստված Տիգրանիս չպահեց, իմ անթերի Տիգրանին չպահեց, ասել է մայրը։ Լիանն որդուն իր ծնողների օգնությամբ է մեծացրել, բազում դժվարություններ է կրել, ասում է ամուսնուց բաժանվելուց հետո Տիգրանը ընդամենը 4 տարեկան էր, այդ օրվանից տղան այլևս երբեք հորը չի հանդիպել։ Մենք Տիգրանի համար ամեն ինչ փորձում էինք հասցնել, նույնիսկ չեղած բանը ստեղծում էինք, որ ոչ մի բանի կարիք չզգա, բայց ինքն իր տեղը տարբեր ճանապարհներ էր փնտրում մեզ օգնելու համար։ 14 տարեկանից սկսեց աշխատել, առաջին աշխատանքն էլ ծիրանի հավաքելն էր, մատուցող էր աշխատում, բարմեն, նույնիսկ մոյկայում էր աշխատում, ինքն ամեն ինչ անում էր, որ մեզ լավ զգանք, հիշում է իր մայրը։ Իր յուրահատուկ արտաքինի շնորհիվ Տիգրան Հարությունյանը ընկերների շրջանում ձեռք էր բերել երիտասարդ Դիկապրիո մականունը, բոլորն էին հիանում նրանով, իսկ փողոցով քայլելիս անցորդները երբեք անտարբեր չէին անցնում։ Տիգրանիս երիտասարդ Դիկապրիոին ասում, բայց ինքն ավելի կատարյալ էր, քան նույնիսկ նա, անթերի էր, անթերի ու նաև բնավորությամբ էր այդպես, որդու մասին հպարտությամբ խոսում է մայրը։ Պարարվեստի պետական քոլեջն ավարտելուց հետո Տիգրանն ընդունվել է Երևանի թատրոնի և կինոյի ինստիտուտ ու մեկ միավորի տարբերությամբ սկսել սովորել անվճար համակարգում։ Այդ ժամանակ շատ էինք ուրախացել, որ անվճար էր ընդունվել ու որ սովորելուց հետո նոր կգնար ծառայության, բայց այսօր վայ ենք տալիս այդ մեկ միավորին, ինչ իմանայինք մեր գլխի գալիքը, ասում է մայրը։ Լիաննան հիշում է, Տիգրանն էքստրիմիս իրաղար էր, ասում է չկար մի բարձրություն, որ Տիգրանը հաղթարար չլիներ, չնայած ինքը միշտ վախը սրտում էր ապրում իր արկածախնդիր տղայի պատճառով։ Ինձ ոչ մի բան ցույց չէր տալիս, ոչ հանգստանայի, մոտոցիկլետները շատ սիրում, անընդհատ առնում ծախում էր, իրան էտ արագությունն էր դուր գալիս։ Այս վերջերս էլ պատահաբար մի տեսանյութ գտա, որտեղ Տիգրանն ուղակի 9-րդ հարկից կախվում է ու իր հեչ վեճն էլ չի ծիծաղում։ Մտածում եմ, ինչքան վրան կխոսայի, որ այն ժամանակ տեսած լինեի, բայց նույնիսկ հիմա էլ, որ նայում է, մեկ ասիրտս կանգնում է, պատմում է մայրն ու նշում, որդին շտապելով էր ապրում, ասում է, պիտի ամեն ինչ հասցնեմ, ժամանակ չկա։ Մոր խոսքով նույնիսկ կարգին քնելու ժամանակ չուներ, այնքան զբաղված էր, սովորելուն զուգահեռ պարում էր Ամարաս համույթում և Հակոբ Պարոնյանի անվան թատրոնում, դերասանի կրթություն չուներ, բայց օժտված էր բնատուր արտիստիզմով, ու հենց դա էր պատճառը, որ միշտ տարբեր տեղերից նկարահանվելու առաջարկ էր ստանում։ Նկարահանվում էր Outdance sitcom-ում, իսկ ավելի ուշ դետք երաժշտական խմբից համագործակցության առաջարկ է ստացել, բանակից հետո պիտի սկսեր համագործակցել, նկարահանվեր և բազմաթիվ հոլովակներ ստեղծեր։ Տիգրանն իր հասարակակիցներից քիչ ավելի ուշ մեկնեց ծառայության 22-ում, մայն ասում է, որդին ի սկզբանե հադրութում էր ծառայել, իսկ թե ինչու ինքը այսօր է միայն փորձում կռահել, երևի Տիգրանն է այդպես խնդրել, այդպես է արել։ Պատերազմի ընթացքում Տիգրանը նույնպես հադրութում է կռվել և հենց հադրութն էլ դարձել է նրա վերջին հանգրվանը։ Ես գիտեմ, Տիգրանին ու իր բնավորությունը ճանաչելով պատկերացնում եմ, որ պատերազմը Տիգրանի համար էլ մի արկած է եղել, իրան հետաքրքիր է եղել այդ ամենը։ Զանգում ասում էր, «Մա, ինչ ա եղել, որ ինչ պատերազմ ենք հեռու ենք, ձեն էլ չի լսվում»։ Ասում էի, «Այ տղա, դու հադրութում ես, սենց բաներ են ասում, հոգես ակվարիումի մեջ չեն պահում»։ Ասում էր, «Սախտոչնիա, մա»։ Դուք չգիտեք, ինչ էր իմ համար Տիգրանի ամեն օրվա զանգը, ոնց էի սպասում։ Զանգում էր, էլի ասում էր, «Մամա, սախտոչնիա»։ Միակ օրը, որ չզանգեց, հոկտեմբերի 10-ն էր, իր զոհվելու օրը։ Այդ օրը սիրտը սկսեց խփել, սկսեց լացը զգալ, ձենով լացում էի, ես էլ զգում էի, որ մի բան այն չի, բայց ասում էի, «Տիգրան, մայրը թե տտա, ես քեզ ուժ եմ տալիս, որ քո մոտ ամեն ինչ լավ լինի»։ Տիգրանը զոհվել է հոկտեմբերի 10-ին հադրութում Բայրաքթարի հարվածից, ընկերոջ կյանքը փրկելիս, որի հետևանքով հարվածից վնասվել էր սիրտը, թոքը, գլուխը։ Մայրն ասում է, ականատեսի խոսքով Տիգրանի վերջին բառերն են եղել, «Մա, ես քեզ շատ եմ սիրում»։ Հոկտեմբերի 10-ից հետո հարազատներն ամեն հնարավոր ճանապարհով փորձել են գտնել նրա, այդ ընթացքում ապրելով անորոշության մեջ։ Տիգրանը 23 տարեկան էր։ Այդ օրերին մտա մեր մոտի խանութներից մեկը, վաճառողն ասեց, «Գիտեք չէ, ասում են, որ այս շենքում մի հատ սիմպաթիշնի տղա կա զոհվել»։ Ասեցի, «Ինչ եք խոսում, դուք գոնե հասկանում եք, որ իմ Տիգրանի մասին եք խոսում»։ Ասում է, «Տիգրանի մայրը», իսկ տատիկը նշում է, «Այդ օրը երազ էր տեսել և երազից ամեն ինչ հասկացել էր»։
Երազայի տեսել, որ խոհանոցում կանգնած են, Տիգրանը սել զինվորական համազգեստով եկավ, ուրախ ասաց «Բարև տատ», ասացի «Դու ես Տիգրան»? Ասաց «Հա, ես եմ»։ «Եկել եմ»։ «Ուրախ ճես»։ Ասացի «Տիգրան ջան, ոնց ուրախ չեմ»։ «Բայց դու ոնց ես եկել այնտեղ կռիվ ա, քեզ ով պիտի թողնեն»։ Ասաց «Տատ, լավ էլի էլ հարցեր մի տուր, մենա գրկի ինձ ուժեղ, գրկի շատ ուժեղ»։ Հետո ամուր գրկեցինք իրար։ Հիպա որ ձեռքերը թուլացրեց, ասացի «Ոնց ես եկել»։ Ասաց «Տատ, դե»։ Սենց ստացվեց, տենց արթնացա ես ու հասկացա, որ ինքը եկել էր հրաշեշտ տալու։ Տիգրանի մարմինը նոյեմբերի 7-ին գտել են նրա ընկերը Երևանում գտնվող Հիա հերձարանում, որտեղ զոհվածների լուսանկարների մեջ տեսել է Տիգրանի լուսանկարը։ Այդ օրը դուռը բացեցի, իմ գյուղի քերիները հելան դեմս, հենց այդ պահին էլ ամեն ինչ հասկացա։ Գիտակ առաջ, որ մի լավություն էի անում, ասում էի «Աստված ջան, Տիգրանի դեմը բեր արածներս»։ Այսօր էլ եմ շարունակում լավություն անել, չեմ չարացել, որ հնարավորություն ունենամ Տիգրանից տեսնելու, որովհետև որ վատություն անեմ, Տիգրանից մոտ չեմ գնա։ Մեկ-մեկ ծնողներով հավաքվում ենք ու կողքերը սկսում են լացել, ասում եմ «Հավաքեք ձեր, չփորձեք լացել»։ Ես էլ եմ ամեն օր լացում, բայց դրսում ցույց չեմ տալիս։ Ես շարունակում եմ ապրել, ծիծաղել, հակնվել ու հա, հումոր եմ անում, որովհետև մտածում եմ, որ Տիգրանը ինձ տենց կուզեր տեսներ։ Ցայտաղ փյուր էլ չուզեցի, որ սարքեն Տիգրանից համար, որովհետև մարդիկ պիտի անցնեին, բույվույ անեին, իսկ ես չեմ ուզում տենց։ Իմ սիրտը հանգիստա, որ երեխուս համար ամեն ինչ արեցինք ու միշտ ասել եմ, որ իրան շատ եմ սիրում, ու թե ինչքան հպարտ եմ, որ իրեն ունեմ։ «Մաման քեզ շատ ա սիրում, Տիգրանս, մեռեմ ջանիդ արևս»,» ասում է Լիաննան։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։